Հայաստանում տնտեսական ակտիվության ցուցանիշը 2023 թվականի հունվար-նոյեմբեր ամիսներին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 9.4%-ով, հիմնական աճն ապահովել են ծառայությունների ոլորտը 11.1%, արդյունաբերությունը 2.4%, շինարարությունը 15.6%, առևտրի շրջանառությունը 24.3%, արտահանումը 44.7%, ներմուծումը 41%. Եվս 200 նոր ավտոբուս 2024-ին Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցության ժամանակ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը նկատել է քաղաքային պարկը նոր ավտոբուսներով համալրելու և տրանսպորտի ոլորտում մյուս բարեփոխումների հիմնական նպատակը առաջնահերթությունը հանրային տրանսպորտին տալն է։ Քաղաքապետին զեկուցվել է, որ Երևանում առկա է մոտ 3700 հասարակական ու այլ նպատակային նշանակության հողի վարձակալության պայմանագիր։ Ավինյանը հանձնարարել է հանրային տարածքները հանրությանը վերադարձնելու իր ավական լուծումներ գտնել։ Անդրադառնալով Արցախի փողոցի 4-րդ ներփանցքի 4-րդ կարգի վթարային շենքի բնակիչների վերաբնակեցման ուղղությամբ աշխատանքներին, Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի անշարժ գույքի կառավարման վարչության պետը նշել է, որ 44 ընտանիք արդեն վերաբնակեցվել է, որից 23-ին տրվել են նոր բնակարաններ, 21-ին բնակարանների գնման վկայագրեր։ Եվս 7 ընտանիքի հարց կլուծվի այսօր, արդեն պատրաստ է որոշումները և բնակարանի գնման վկայագրեր, մնացած 12 ընտանիքի հետ աշխատանքները շարունակվում են, ընդամենը 1 ամիս երկարացնել մինչև վերջնական ավարտը։ Քաղաքապետի խորհրդական Կամո Արեյանն էլ տեղեկացրել է, որ Վեոլիա Ջուր ընկերությունը 3 վարչական շրջաններում իրականացրել է 8.7 կիլոմետր ջրագծի վերակառուցում, 6 վարչական շրջաններում իրականացվել է 1.6 կիլոմետր նոր կոյագծերի կառուցում։ Ամենամտահոգիչ հարցը շինարարապարակների կահավորումը, խրամուղիների փորման ժամանակ հետիոտնի և երթևեկի անվտանգության կանոնների պահպանումը։ Այս հարցում թերացել են բոլոր շինարարները, և Վիոլան, և Հեծը, և Գազպրոմը, և նաև քաղաքապետարանի որոշ մրցույթներով անցկացված կապալառու կազմակերպությունները։ Նույնիսկ 3 երեկոյան դրությամբ գրանցվել է հիստրության դեպքեր, մարդկանց անհարմարություն և վնաս պատճառելու դեպքեր։ Հեռավոր, բարձրադիր, սահմանամերձ և այլ առանձնահատկություններ ունեցող համայնքները ավելի շատ դոտացիա կստանան, փոխվել է կարգը։ Մինչև այդ համայնքների խոշորացման գործընթացի ավարտին գործադիրը մի շարք փոփոխություններ էր կատարել, նպաստելով համայնքային բյուջեների մեծացմանը։ Խոսքը վերաբերում է պետական սեփականություն հանդիսացող հողերի օտարումից առաջացած գումարների 30%-ը համայնքային բյուջե ուղղելու։ Մինչ այժմ միայն գույքի օտարումից գումարներից էր 30% մասանում արվում համայնքային բյուջե։ Մյուս փոփոխությամբ 30%-ի չափով ավելացել է վարչական բյուջեի պահուստային մասը, խոշորացված համայնքները ֆինանսական ավելի մեծ հնարավորություններ ունեն, ինչը թույլ է տալիս վարչական ծախսերը որոշակիորեն նվազեցնել, դրանք ուղղել կապիտալ ծախսերին ու ծրագրերին։ Վարչական բյուջեի ընդամենը 10%-ի փոփոխությունը դա հավասար է 20 և ավելի միլիարդ դրամի, այսինքն այդքանով ավել ռեսուրս համայնքները կարող են վերաբաշխել վարչական ծախսերից դեպի կապիտալ ծախսեր։ Ֆինանսական համահարթեցման մասին օրենքում փոփոխությամբ էլ փոխել են դոտացիաների տրամադրման տրամաբանությունը, եկամտայինին հավասար կկարևորվեն նաև համայնքների ծախսային ունակություններն ու կարիքները։ Քանի որ դոտացիոն ֆոնդը մեծ է, շուրջ 60 միլիարդ դրամից դառնալով ավելի քան 80 միլիարդ, դա թույլ է տալիս 2024-ից դոտացիաները հաշվարկել նոր օրենքով։ Ազգային փոքրամասնություններով բնակեցված համայնքները, որոնք չեն խոշորացվել դոտացիոն ֆոնդից, առանձին 50-ական միլիոն դրամ կստանան, իսկ սահմանամերձ յուրաքանչյուր բնակավայրի համար 5-ական միլիոն դրամ կհատկացվի։ Գինու զբոսաշրջության 8-րդ համաշխարհային համաժողովը 2024-ին կանցկացվի Հայաստանում։ ՄԱԿ-ի զբոսաշրջային համաշխարհային կազմակերպության այս միջոցառումը նախորդ տարի Իտալիայում, այս տարի Իսպանիայում է կայացել, քանի որ գինու տուրիզմը վերջին տարիներին դիտարկվում է մեր երկրի զբոսաշրջային ռազմավարության 4 ուղղություններից մեկը, կոմիտեն նախաձեռնությամբ է հանդես եկել։ Որպես գինու հնագույն հայրենիք, Հայաստանն աշխարհին հետաքրքիր է տեղածին խաղողի սորտերի մշակությունից մինչև գինու պատրաստման հին ու նոր տեխնոլոգիաներ և հնավայրեր։ Բացի այդ, վերջին տասնամյակում հայկական գինեգործությունը նոր շունչ է ստացել, հայկական գինին միջազգային շուկայում որպես որակյալ արտադրանք դիրքավորվել։ Աշխարհի տարբեր երկրների ներկայացուցիչների զեկույցներով ու գինեգործական շրջայցերով ուղեկցվող կոնֆերանսը հնարավորություն կտա ընկերություններին ներկայացնելու սեփական արտադրանքը, լսելու հեղինակավոր փորձագիտական կարծիքներ, վաճառելու արտադրանքը, նպաստելու միջազգային շուկայում ճանաչմանն ու արդյունքում առաջարկի մեծացմանը։
Londoni borsaiun Brent apranghanishi marti matakararumneri futuresneri gine nakhortorva borsaneri pakman pahi tsutsanishi hamemat ichele 0.5%-ov yev gazmel barreli dimats $78.80. New York-i apranghayin borsaiun WTI tesaki nafti petervari matakararumneri futuresain gortsarkhnere tankatsel en 0.1%-ov yev gazmel barreli dimats $73.92. Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ դեկտեմբերի 25-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 405 դրամ 33 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 446 դրամ 59 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 41 լումա։